Արևձը սիրելի հայրենակիցներ, քաղաքական պատուհանների ակումբը մեզ հանգիստ չի տալիս, եւ որքան էլ որոշում ես չհայտնվել եթերում, չի ստացվում։ Ուրեմն ինչ ասում են տիկին Վահագն Ալեքսանյանը, ըստ իր քաղաքական գործընկերոջ, ասում է Արցախի մասին, է խոսում այն Արցախի մասին, որը լուծարվել է, առածի եմ կարդում։ Արա, լսի, այ անգրագետ իրավաբանությունից, պետությունը չի լուծարվում, պետությունը քո համար ՍՊԱ չի, ՓԲԱ չի, որ լուծարվի, դու մանդատ ես զբաղեցրել, այդքան աշխատավարձ ես ստանում, այդքան անգրագետ իրավաբանությունից, այ տղա, Արցախը լուծարվել, ասում եմ, մենք հլսրան նայեք այս անգրագետին, իշխանությունը չենք պահում ոստիկանության միջոցով։ Արա դու ամոթ չես ստանում, որտե՞ս թողե պատիվդ։ Տիկին Վահագն Ալեքսանյան, հլը մետ գնա մանարի, կարողա ձեր շենքի աղբանոցում ալի կամ եսի միտեղ թողել ես պատիվդ։ Ոստե մենք ոստիկանությամբ չենք պահում իշխանությանը։ Այսօր Դեմիրճյան փողոցում ով է կանգնած, ովքեր են կանգնած, ով է ապահովագրում քո քաղաքական ղեկավարի հետնամասերը։ Այ աննամոթ, արա մի հատ որ բան ասում ես, գետինը մտնես, է մի հատ հլը վեր լուծի, ինչ ես ասում, թաղել ես պատիվդ, արա բա կանչ իր պանիխի դա գայինք, իշխանությունը պաշտոնավարում է այնքան, ինչքան ժողովրդի քվենա, հլը սրան նայք, ես անգրագետին նայք, և սա ազգային ժողովի պատգամավորը համարվում։ Այսինքն, եթե մի անգամ ժողովրդը քվի ատվե ինչ-որ մի քաղաքական ուժի, ուրեմն այդ քաղաքական ուժը կարա հենց այդ ժողովրդի ապագան թաղի, բայց ինքն էլ կարելի ասի, դե բա մեզ 5 տարով լիազորագիր եք տվել, բարի եղեք հանդուրժել մեր բոլոր ապօրինությունները։ Տիկին Ալեքսանյան Վահագն, գնա ուրիշ բանով զբաղվի, դու ազգային ժողովում անելիք չունես, ափսոս ես այդտեղ չեմ, ափսոս, այնքան եմ ափսոսում, միայն այդ նկատառումով։ Ալի Սեմիններ, թրքահպատակ այդ երկոտանին, որը դժբախտաբար ծանրաբեռնում է ազգային ժողովի նախագահի պաշտոնը, աթոռը, ինչ ասում, ասում է, ով ասեց, որ երկիրը ավերվում է, ես ասեցի, ես հիմա եմ ասում, այդ տղա Ալեն, հիմա երկիրը ավերվում է ձեր կողմից, ուրիշ ինչ ապացույցա պետք, այդ տղա, հերիքատը դեմագոգիայով զբաղվեք, հերիքատը ձեզ կեղծեք, անամոթներ, երկիրը ավերվում է, պետություն են կորցնում, այդ տղա, դու կարող արդեն ստենդե հասցրել ես ինչ-որ սեփականություններ ստեղծել, որ անմիջապես պահի ազդեցությամբ մի անգամից լքես երկիրը, բայց այս ժողովուրդը չի կարա լքի երկիրը, մեկը ես ինչ ուզմանի չեմ լքելու, եթե իմանամ գալու են ինձ մորթենել, ես Հայաստանը չեմ լքելու, այ անինքնասերներ, հերիքած ես կեղծեք, արա, ոնց թե ավերվում է երկիրը, ինչ, ոնց է ավերվում երկիրը, արա, եթե թշնամի երկրի ղեկավարը կանգնում ասում է, որ մինչև սահմանադրություն չփոխեք, ինքնիշխանության, անկախության գաղափարը չոչնչացնեք ձեր սահմանադրությունից, մենք ոչ մի խաղաղության համաձայնագիրը չենք կնքելու, բայց երկիր ոչնչացնելը ասել քո քաղաքական ղեկավար Նիկոլ Փաշինը պոզով պոչով ալում, էլ ոնց են երկրի հերն անիծում, դուք բոլորդ պետական դավաճանության հոդվածով դատվելու եք, Ալի Սեմին, են Տիկին Վահագն, այսօր էլ մեկը հելել է, են Արթուր Հովանիսյան, եթե չեմ սխալում, էլի տենց անթարաշ փրչոտ երեսներով, ասում է Բագրատ Սրբազանին, արա դու ով ես, որ Սրբազանին Բագրատով դիմես, այ տղա, դու ընդհանրապես այս երկրում ի՞նչ ներդրում ունես, ուրեմն սաղդ աշխատեք անարյուն լքել իշխանությունը, միևնույնը ձեր վերջը եկել է, այդ վերջը այլ ընտրանք չունի, դուք սպառել եք ձեզ, դուք չկարողացաք այդպես էլ վեցամյա ձեր պաշտոնավարման ընթացքում որևէ մեկ հատիկով, մեկ ինչ-որ մի գործողությամբ, մի օգտակար քայլով նպաստել Հայաստանի Հանրապետությունը որպես սոցիալական, ժողովրդավարական, իրավական և ինքնիշխան պետություն կայանալու, ավելին դուք ամեն ինչ արեցիք, որ ուղղակի գնդակարեք Հայաստանի սահմանադրության առաջին հոդվածը, փախեք, քանի շուտ է։